Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի մշակումը մոտ է ավարտին, սակայն մենք պետք է վստահ լինենք, որ դա հարատև խաղաղություն է լինելու հարավկորեական թերթերից մեկին տված հարցազրույցում, հայտարարել է Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովը, կրկնելով Հայաստանի սահմանադրության փոփոխության մասին Բաքվի նախապայմանը։ Խաղաղության պայմանագրի կնքման ճանապարհին մնացած խոչընդոտը Ադրբեջանի տարածքի հանդեպ Հայաստանի սահմանադրական պահանջն է, երբ այս հարցը լուծվի, մենք կարող ենք առաջ շարժվել, նշել է ադրբեջանցի պաշտոնյան։ Ադրբեջանում մեկնարկել են ռազմական ավիացիայի զորավարժությունները, դրանց մասնակցում են երկրի զինված ուժերի կազմում գործող ուղղաթիռային ստորաբաժանումները, ապա գործակալության փոխանցումը զորավարժություններն ուղեկցվում են մարտական հրացքությամբ։ Զորավարժությունների պլանի համաձայն ուղղաթիռային ստորաբաժանումները խմբային թռիչքներ են իրականացրել, ոչնչացնելով պայմանական հակառակորդից համակային թիրախները։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունն է մեջբերում լրատվամիջոցը։ Զորավարժությունների անցկացման վայրը ադրբեջանական աղբյուրները չեն հստակեցնում։ Կուրսկի ուղությամբ իրականացված գործողությունների արդյունքում ուկրաինական զորքերին այսօրվա դրությամբ հաջողվել է 594 ռուսաստանցի զինվորականի գերեվարել։ Այսօր հայտարարել է Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր ժամանատար գեներալ Ալեքսանդր Սիրսկին, նրա խոսքով հարձակումը Կուրսկի ուղությամբ շարունակվում է, այս պահի դրությամբ ուկրաինական զորքերի հսկողության տակ է գտնվում ավելի քան 100 բնակավայր կամ 1294 քառակուսի կիլոմետր։ Դրա հետ մեկտեղ Սիրսկու դոմ Բասում մասնավորաբար Պոկրովսկի ուղությամբ իրադրությունը ուկրաինացիների համար շարունակում է ծանր մնալ։ Կուրսկի ատոմային էլեկտրակայանը խոցելի է հրետանային կրակի և դրոնների հարվածների համար, այսօր ատոմակայան կատարած այցի ընթացքում հայտարարել է ՄԱԿ-ի կազմում գործող ատոմային էներգիայի միջազգային գործակալության ՄԱԳԱՏԵ-ի տնօրեն Ռաֆայել Գրոսին։ Կուրսկի ԱԷԿ-ի առանձնահատկությունը դրանում տեղադրված միջուկային ռեակտորի տեսակն է, ի տարբերություն ավելի նոր ռեակտորների այն չունի պաշտպանիչ շերտ, դա նշանակում է, որ ռեակտորի ակտիվ հատվածն ըստ էության գտնվում է սովորական շենքի տանիք հիտակ, նշել է ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն այսօր կառավարության ձևավորման շուրջ քաղաքական խորհրդակցությունների նոր փուլ է նախաձեռնել, որին սակայն մասնակցում են միայն աջ հանրապետականները, ծայրահեղաչ ազգային միավորումը և նախագահական մեծամասնության ներկայացուցիչները։ Ֆրանսիացի ձախերին միավորող նոր ժողովրդական ճակատը որոշել է բոյկոտել քննարկումները, դա տեղի է ունեցել այն բանից հետո, երբ նախագահ Մակրոնը հրաժարվել է վարչապետի պաշտոնում առաջադրել ձախերի միասնական թեկնածու Լյուսի Կաստեին։ Իսրայելի զինված ուժերի և երկրի անվտանգության ընդհանուր ծառայության համատեղ գործողության արդյունքում այսօր Գազայում ևս մեկ իսրայելցի պատանդ է արձակվել։ Ըստ իսրայելական աղբյուրների, դա երկրի հարավում գտնվող և բեդուիններով բնակեցված Ռահատ գյուղի բնակիչ Կայիդ Ֆարհան Ալ-Քադին է։ Համասի զինյալները նրան գերեվարել էին նախորդ տարվա հոկտեմբերի 7-ին Գազային սահմանակից հրեական բնակավայրերից մեկում աշխատանքի մեկնելու պահին։ Իսրայելի բանակի տեղեկություններով վերջին 10 ամիսներին պատանդը պահվել էր Գազայի հատվածի հարավում գտնվող ստորգետնյա թունելներից մեկում, այս պահին ըստ տեղական աղբյուրների Գազայում շուրջ 7 տասնյակ իսրայելցի պատանդ կա։